Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան, ազնիվ խոսք ես եմ գրել։ Նախորդ քառօրյայում այստեղից մեկը ոսկեղենիկ հայերենով «Ով ես դու վապշե» ասաց։ Ինձ էր ասում կարծեմ։ Ես Աղվան Վարդանյանն եմ։ Որ չկասկացի, այսօր որոշել եմ այս ամբիոնից ձեզ համար սիրով բանաստեղծություն կարդալ։ Երկու բանաստեղծություն հայտարարություն։ Առաջինը գրել տպագրել եմ հեռավոր 1987 թվականին։ Կարծում էի կոմունիստական նոմենկլատուրայի նոմենկլատուրան է, հետո պարզվեց ոչ միայն։ Դառնագիր, բնակալես, պատեհապաշտ բանի տղերք, անհայրենիք, անսրբություն, անաղուհաց, ոչինչ մաքուր չմնաց, որ չպխտորեք, ձեր արածը հիմա պիտի գա ձեր դիմաց։ Գալու է ձեր զավակների պատկերն առած, որ քշվելով ձեր ավերից խեղված ու բութ, անեցքով են օրհնելու ձեր սաղմը սառած և դռնեդուռ մուրալու են ներում ու գութ։ Մուրալու են, չեն գտնելու լույսի մի շերտ, դուք չեք թողել, իսկ նա ինքնին չի բազմանում։ Եվ ձեր որդիք կամ են անգամ, երբ ձեզ հիշեն, ձեր աճյունը պացվելու է գերեզմանում։ Երկրորդը գրել եմ Չարաբաստիկ 2018-ի հուլիսին, պարզ է հակահերոսը, հականերփող, զուսպ մնա ասաց, զսպաշապիկ հագցրուս քեզ մինչև բանա, քարտեզագիրը ձեռքի ափի հեղափոխության խաթաբալան, ինչեր են գրված, ով է գրել, նա չի կարդալու, ջնջող է նա, դեռ ինչեր պիտի պարտագրեն մինչև սափրվի ու լողանա, արյուն եմ տեսնում նզով կութույն, տեսնում եմ մահվան սև պատարակ, սերմանելու է ամայություն հրեշտակակերպ այս սատանան, կատարվելու է գրվածը մութ, դառը գավաթն այս պիտի ըմպես, բայց երբ խաղվի ամբոխը բութ, զուսպ մնա, սակայն չվրիպես, խնդրում եմ թեթև նայել, զուտ բանաստեղծություն, ազնական ոչինչ, շնորհակալ եմ։ Պենցել նա ամենք, պարոն Վարդանյան, ոչ մի բան ավել։ Սովորենք, սովորենք, այո։